ներկայացված ծխելու դեմ պայքարի ռազմավարությունը եւ այդ ռազմավարությունը 2017-20 թվականների միջոցառումների ծրագրին հավանություն տալու մասին ՀՀ կառավարության հարսանագրային որոշման նախագծի ներդրման նպատակն է ձեռնարկել միջոցներ ուղղված ծխախոտի օգտագործման եւ սպառման նվազեցմանը, պահպանել բնակչության առողջությունը պաշտպանելով ծխախոտի ծխի երկրորդային ազդեցությունից, նվազեցնել ոչ վարակիչ հիվանդությունների հիվանդացության ցուցանիշները։ Մասնավորապես ռազմավարության շրջանակներում նախատեսվում է իրականացնել ծխելու դեմ պայքարին ուղղված հետևյալ աշխատանքները։ Առաջինը՝ գործող օրենսդրական դաշտի կարգավորում, միջազգայինորեն ընդունված մոտեցումներին համահունչ նախատեսելով, հանրային վայրերում ծխախոտի օգտագործման սահմանափակումների ընդլայնում, վերահսկողության իրականացման մարմինների և մեխանիզմների սահմանում, փակ աշխատանքային վայրերում ծխելու վերաբերյալ դրույթների սահմանում, էլեկտրոնային սիգարետների շրջանառության առանձնահատկությունների սահմանում, ծխախոտի երկրորդային ծխի կանոնակարգման ուղղված մեխանիզմների սահմանում, գովազդի արգելք և այլ։ Առողջապահության ոլորտի մասնագետների կարողությունների զարգացում, մասնավորապես առաջնային առողջապահական պահպանման մասնագետների համար կախվածության ախտորոշման սկզբունքների, խորհրդատվական ծառայությունների ուղեցույցների, բուժման և կրթական ծրագրերի մշակում և հաստատում։ Բնակչության շրջանում, այդ թվում դերասների շրջանում, Հայաստանի զինված ուժերում և երիտասարդ սերնդի այլ հատվածներում ծխելու կանխարգելման և ծխելու վնասակար ազդեցության վերաբերյալ իրազեկության մակարդակի բարձրացում և վերջապես մեր երկրում ծխախոտի օգտագործման հետևանքով առողջությանը հասցված վնասների տվյալների ու մասշտաբների վերլուծական աշխատանքների իրականացում։ Ռազմավարությամբ նախատեսվում է միջոցառումներն իրականացնել 2017-20 թվականների ընթացքում ակնկալվող հետևյալ արդյունքներով. Ծխախոտի օգտագործման տարածվածության նվազեցում տարեկան 1.5%-ով, 15 և բարձր տարիքի տղամարդկանց շրջանում ծխախոտի օգտագործման տարածվածության ընթացիկ ցուցանիշը հարաբերական կրճատում մինչև 10%, երկրորդային ծխի ազդեցության նվազեցում, որը կնպաստի արյան շրջանառության համակարգի հիվանդություններից, չարորակ նորագույցություններից, թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդություններից և շաքարային դիաբետից, ընդհանուր և վաղաժամ մահացության կրճատում 5%-ով։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն, նենց որ քիչ ծխեք։ Շատ լավ, հաջորդ հարցը։ Օրակարգի 9-րդ հարցով ներկայացվում է Օշական մանկական վերահանգնողական կենտրոն և հատուկ պոլիկլինիկա փակ բաժնի դրական ընկերությունները լուծարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը, որով առաջարկվում է լուծարել Օշական մանկական վերահանգնողական կենտրոն և հատուկ պոլիկլինիկա փակ բաժնի դրական ընկերությունները։ Լուծարման արդյունքում Օշական մանկական վերահանգնողական կենտրոնում բուժօգնություն ստացողները կսպասարկվեն նմանատիպ ծառայություններ մատուցող այլ բարձրակարգ կազմակերպություններում։ Հատուկ պոլիկլինիկա փակ բաժնի դերական ընկերության գործառույթները կփոխանցվեն տեղամասային ամբուլատոր բուժհաստատություններին, իսկ շուրջ 15,000 մարզիկներ բժշկական օգնություն և սպասարկում գործընթացը կազմակերպվի սպորտային բժշկության և հակադոպինգային ծառայության հանրապետական կենտրոն ՊՕԿ-ի կողմից։ Նշված կազմակերպությունների լուծարման արդյունքում, բացի մատուցվող ծառայությունների որակական բարելավումից, ակնկալվում է շուրջ 140 միլիոն դրամ տնտեսում։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն,